մեծեր գոտիկ նայք եւ կարոնայք սիրողներս այսօր ուզում ենք ողջունել այս ջերմ հարգիտակ որտեղ միասին նշելու ենք երիտասարդների բարեխոս սուրսակսի հիանալի տոնը սիրողներս ես ասել բարի երեկո եւ ակնկալում եմ ձեր ծափահարությունները եթե ձեռքի հեռախոս չի կա շնորհակալ եմ Այսօր բոլորս ներկայացել ենք այս հրաշալի սրահում մեր տուն ռեստորանային հավալիրում, որտեղ անցկացնելու ենք միասին գեղեցիկ երեկո, քանի որ ունենք հյուրավիրված բազմաթիվ հյուրեր, կարևոր եւ սիրված մարդկանց ենք այս պարանդապարակում տեսնելու եւ իհարկե հույս ունենք, որ տրամադրությունը ողջ երեկոյի ընթացքում լինելու է այս ձևավորմանը համապատասխան։ Սիրովասեն նորից ձեզ բարի երեկո եւ միասին վայելում ենք առաջին փոքրիկ առաջին գալը, որը ոչինչ ստուդիոյի փոխվեց։ Խնդրեմ։
հաջորդ կատարողին, ով վստահ է կբարձրացնի բոլորիս տրամադրությունը Էլավերին։ Գևոր Դավթյան տարադաշատ մի երիտասարդ, ով պատրաստում է Արդեն երևի թե այդ սիրո պտուղները տեսել են, բայելում են, այնպես որ շարունակեք սիրել իրար հարգելներս, որովհետև մեր այս փոքրիկ երկիր մոլորակում թերևս ամենաանգին երևույթն է սերը, ու մեկ էլ ժամանակը, բոլորին սերը մարդում, շնորհակալ եմ, որ այսօր եստեղ եք։ Հարգաշակ կամարդին, կարող եք դիկնանցել ապիկել բարելում։